Եվ այսպես ուշադրություն մինչ ընդհանում էին բանակցությունները Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի արտգործնախարարների միջև, Ալիևը կրկին չէր խմել հոգեմետ դեղել և արեց մի այսպիսի հայտարարություն։ Հիշատակելով այս բանակցությունները, Ալիևը ասաց, որ վերջին շանսն է տալիս Հայաստանին բանակցությունները վերսկսելու և բանակցել Հայաստանի զորքը Արցախից հանելու կապակցությամբ։ Եվ ասել է հետևյալը, որ եթե մնացականյանը Մոսկվայում արտաբերի Արցախը Հայաստան է արտահայտությունը, ապա տվյալ պահից կչեղարկվի բոլոր բանակցությունները ընդմիշտ։ Այս տերորիստը անցել է կոնկրետ ուղիղ սպառնալիքների և ադրբեջանցիներին էլ համոզում են, թե իբր Ալիևը ասել է, գրավել ենք Հադրութը։ Մի ժամ առաջ Արծրուն Հովանիսյանը իր Facebook-յան էջում գրառում կատարեց, որ գտնվում է Հադրութում և այնտեղ բացի հայերից որևէ այլ ազգի ներկայացուցիչ չի տեսնում։ Փաստորեն Ալիևը մոռացել է իր նախադասության վերջը, գրավեցինք Հադրութը, բայց հայերը չտվեցին։ Եվ այսպես հաշվի առնելով, թե ինչ տերորիստների հետ գործ ունենք և Վլադիմիր Պուտինն էլ շատ լավ գիտակցում է, այս բանակցությունները այս փուլում այդքան էլ հուսադրող կարող են չլինել։ Եթե որոշ ժամանակով տեղի ունենա հրադադար, Ադրբեջանը շարունակելու է ռազմական գործողությունները, շարունակելու է ինտենսիվ կերպով կրակվարել շփման գոտում և արդեն պատերազմական դրությունից հետո Ադրբեջանը ավելի մեծ թափով կբերի և կմարզի սիրիացի վարձկաններին, ահաբեկիչներին նոր պատերազմու օգտագործելու նպատակով։ Ադրբեջանական իշխանությունները լրիվ միտված են այս պատերազմում 1 մմ հող գրավելու և չունեն միջև հիմա դեռ իրեն ժողովրդին ցույց տալու բան։ Ալիևը ստախոսություններով է զբաղված, գրավեցինք Հադրութը, գրավեցինք Ջաբրայելը, Մադաղիսը, այս ամեն ինչ իրենք հիմա գրավել են, բայց փաստացի չեն ցույց տվել։ Այդ որ գրավել եք, այդտեղ ոնց են հայկական պաշտպանության բանակի զինվորները իրենց մարտական գործողությունները կատարում։ Այդ ինչու նկարահանումներ չեք անցկացնում, ինչու միջև հիմա ադրբեջանցիները չեն եկել։ Եվ այս հիմարությունների վերջը տրվելու է, Ադրբեջանի ժողովուրդը կանգնել է ոտքի, նրանց ջրցան մեքենաներով ցրում են փողոցներից, Ալիևի ստերին վերջ, այսպես են վանկարկում ցուցարարները, չենք ուզում այլևս մեր երեխաները գնան և զոհվեն, դե թող նախարարների տղաները, նախագահի տղան և քաղաքապետերի ու գյուղապետերի տղաները գնան։ Ժողովուրդը հիասթափված է և սարսափելի վախեցած հայկական հուշկու հարվածից, տեսնում են արդյունքները, չնայած այն, որ ադրբեջանական լրատվականները հիմարություններ են տարածում իրենց հեռուստա եթերներով, թե հայկական ուժերը հարվածել են այնպիսի տեղեր, որտեղ եթե այդ հրթիռը մտներ, ապա հարվածը կլիներ ավելի քան ուժգին, քան որ այդտեղ ներկայացվում է։ Մինչև վերջին աստիճանը հիմարեցրել են ադրբեջանցիներին, անգամ տեսանյութ էին հրապարակել, թե իբրև ադրբեջանցի զինվորները մտնում են հայկական գյուղ և ինչ-որ ազնիվ անունով կնոջ ներկայանում են, որ իրենք ադրբեջանցի զինվորներ են և արդեն եկել են իրենց տարածքներ, իսկ այդ կինն էլ ասում է «Բարի գալուստ ձեր տարածքներ»։ Հետևաբար այս թաթերաբեմադրությունը, եթե ներկայացվում է իրենց ժողովրդին, ու սրանից հետո ժողովուրդը դեռ կախաղան չի հանել Ալիևին, ցավ են կապրում ադրբեջանցի ժողովրդի համար։ Այս ովքեր են ղեկավարում այս ոչխարախմբին։ Իսկապես, երբ հայերը ադրբեջանցիների այն հատվածին, ովքեր որ պնդում են, թե Արցախը իրենցն է, մակագրել են որպես ոչխարախումբ, շատ էլ ճիշտ են արել, ինչպես կարելի է նման տեսանյութերի հավատալ, Ալիևի հայտարարություններին հավատալ, թե գրավել են գյուղեր, քաղաքներ, երբ միայն այդ հայտարարությունը մնում է այդ սահմաններում և դրանից դուրս որևէ ապացույց չի ներկայացվում, հայկական կողմից չգիտենք ինչ հաջողությամբ կարողացել են վերցնել երկու հատ ուրալ, որը 10 անգամ ամեն նոր ցույց տվեցին, ամեն օր ասելով, որ նոր ենք վերցրել։ Մեկ ուրալը 10 անգամ իրենք գրավեցին հայերից։ Այսպիսի ազգը երբեք չի կարող խոսել հաղթանակի մասին, եթե Ալիև այսօր սպառնում է, թե մնացականյանը, եթե Մոսկվայի մասի Արցախ Հայաստան է և վերջ, բանակցությունները ընդմիշտ կավարտվեն, Ալիևը սպառնում է, բայց Ալիևը չգիտի հետևանքները, Ալիևը դուրս է թռչելու իր նախագահական աթոռից։ Ադրբեջանում այսօր կա մոտավորապես 10,000 զոհ և վիրավորս հայկական տեղեկությունների, բայց հայկական տեղեկությունները տարածված են միայն մեր կողմից խոցված զինվորների մասին։ Զինվորներ կան ադրբեջանցի, որ կորել են, զինվորներ կարող են լինել նաև գերության մեջ, դա չի հրապարակվել պաշտոնապես, բայց հնարավոր է լինեն։ Եվ ամենակարևորը, այսօր ոչ թե շատ զինվորներին հայերն են
սպանում, այլ սպանում են ադրբեջանցիները։ Ադրբեջանական սպեցնազը աշխատում է սովորական զինվորների վրա, ովքեր որ հրաժարվում են մեկնել ծառայության, մի քանիսին սպանում են մնացածի աչքը վախեցնելու համար եւ ուղարկում այդ մնացածներին դեպի ռազմաճակատ։ Խոստանալով, եթե թողնեք դիրքերը յետգակ, ապա կգնդակահարենք։ Այսպես մի շատ կարևորագույն տեղեկատվություն ենք հենց հիմա ներկայացնում ձեր ուշադրությանը, բաց չթողնեք եւ ուշադիր լսեք։ Ռուսաստանի Դաշնության օդատիեզերական ուժերը զանգվածային հարված են պատրաստվում տալ Ղարաբաղ ուղղորդվող ահաբեկիչների ուսումնական ճամբարին։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերը զանգվածային հարձակում են նախապատրաստվում Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողություններին մասնակցելու ուղարկվող ահաբեկիչների պատրաստման ճամբարի։ Սիրիացի զինյալը վարչատրության դիմաց գաղտնազերծել է Լեռնային Ղարաբաղ ուղղորդվելու համար ահաբեկչական բանակի ուսումնական ճամբարը Իդլիբ դեսկալյացիայի գոտում։ Իրականացվել է օպերատիվ հետախուզություն, տեղեկությունը հաստատվել է, ինչպես հայտնում է Ռուսկայա Վեսնան, վկայակոչելով Սիրիայի անվտանգության մարմինների աղբյուրը ի պատասխան ահաբեկչական օբյեկտների կոորդինատները հանձնելու կոչին։ Թուրքամետ զինյալը մեր հետախուզներին տեղեկացրել է զինյալների ուսումնական ճամբարի մասին, որոնցում մարզվում են և միջազգային ահաբեկիչներ և այլ վարձկաններ, որոնց այստեղից ուղարկում են պատերազմելու Լեռնային Ղարաբաղում։ Եվ այսպես Ռուսաստանի Դաշնությունը, ըստ այս տեղեկությունների, սրանք չգիտենք դեռ հաստատված է թե չէ, բայց ամբողջ լրատվական դաշտը ողողված է սրանով, և այսպես Ռուսաստանը պատրաստվում է ոչնչացնել այն ահաբեկիչներին, որոնք պատրաստվում են գալ և կռվել Լեռնային Ղարաբաղի դեմ։ Շա մեծ քայլ տարածաշրջանում անդարտեցում մտցնելու նպատակով, եւ Ռուսաստանի Դաշնությունը սրանով առաջին հերթին նաեւ պահպանեց իր պետական սահմանները, քանի որ ահաբեկչությունը Հայաստանում եւ Արցախում չէ միայն, ահաբեկչությունը ամբողջ աշխարհում է լինելու, եթե սրա դեմը չառնի գերհզոր այս պետությունը։ Օդատիեզերական է լինելու հարվածը, եւ շատ դիպուկ եւ շատ ոչնչացնող հարված է պատրաստվում Ռուսաստանը տալ։ Եվ միջազգային հանրությունը պետք է համախմբվի այս գաղափարախոսության հետ, որ մենք պայքարում ենք ահաբեկիչների դեմ, պետք է օգնել Հայաստանին եւ Արցախին այս ահաբեկչությունը տարածաշրջանից ոչնչացնելու համար։ Թուրքիան եւ Ադրբեջանը մեծ պատասխանատվություն են կրելու ահաբեկչությամբ տարածաշրջանը ողողելու համար, եւ Թուրքիան կոնկրետ ահաբեկչական երկիրը Էրդողանն էլ ահաբեկիչ է Ալիևի հետ միասին։ Եվ այսպես, սիրելի հայրենակիցներ, Արայիկ Հարությունյանը շատ կարևորագույն գրառում է կատարել իր Facebook-յան էջում, որը հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ուրեմն այսպես, Արայիկ Հարությունյանը գրել է. «Կոչ եմ անում միջազգային հակահաբեկչական կոալիցիա ձևավորել։ Այսօր Արցախն ու Հայաստանը հայտնվել են միջազգային ահաբեկչության դեմ պայքարի առաջնագծում բառիս բունի մաստով»։